Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ես այսօր շատ հետաքրքիր մի հատ վիդեո եմ ուզում անեմ, ինչպես ակտիվացնել Աստծո օրհնությունները քո կյանքի մեջ, որովհետև ես գիտեմ նոր տարի է սկսվում, մենք բոլորս նոր հույսերով մտնում ենք տարի, եւ ակնկալիքներ ունենք Աստծուց, եւ աղոթում ենք, եւ սպասում ենք, եւ պետք է որ այս ամենը ճիշտ արվի, եւ իսկապես real լինեն, իրական լինեն մեր ակնկալիքները, որովհետև գիտեք, մի քիչ մոտիկացնեմ ձեզ, Ադև գիտեք, այդ ամենը մեզ հենց այնպես չի տրվելու, մենք մեր բաժինը պիտի անենք, ես հատուկ ներողություն եմ խնդրում իմ YouTube-յան հետևորդներից, որ ես էլ արդեն երրորդ օրն է, ես ընդհանրապես այս տարվա մեջ շատ ակտիվ չեմ YouTube-ում, ինձ կներեք, ոչինչ կհանդարտվի այս ամեն ինչը, մենք ավելի հաճախ կհանդիպենք, եւ այսօր այս վիդեոն եմ ձեզ հատուկ նվիրում եմ YouTube-յան հետևորդներից, որպեսզի այո օրհնությունները նաեւ ձեր կյանքում գան ու շատ գան։ Քաղաքականությունը կսպասի, ոնց որ ասում ենք Աստծուն տանք Աստծուն, կեսարինը Սարին եւ հետո դա կանենք քաղաքականությունը չի փախնի այսպես ասած բայց եկեք առաջինը ինչպես ակտիվացնենք օրհնությունները մեր կյանքի մեջ որ շատ կարեւոր է եթե ասեմ ես դրա մասին գիրք եմ գրելու ավելի մանրամասն ավելի օրինակներով ավելի մատչելի որպեսզի այս տարվա մեջ երևի ես այն կհրապարակեմ Եվ նաև այնպես կանեմ, որ աուդիո տարբերակը լինի, որ դուք ավելի էժան ձեռք բերեք կամ ձրի ձեռք բերեք, նույնիսկ ես անվճար կդնեմ դա ձեզ համար։ Ուրեմն, ասենց մակերեսային ուղակի հիմա ասեմ, որպեսզի դուք մոտապես իմանաք սկզբունքները, եւ եթե ունեք մարդիկ, ում որ դուք շատ սիրում եք եւ կուզեք, որ իրանց կյանքում էլ ակտիվանան օրհնությունները, խնդրում եմ կիսվեք այս վիդեոն նրանց հետ, որպեսզի նրանք էլ լսեն, նրանք նույնպես իրենց կյանքի մեջ մեծ փոփոխություններ տեսնեն այս տարվա ընթացքում։ Ուրեմն, Որն են այդ օրենքները, սենց մի երկու բառով միանգամից ասեմ եւ հետո օրինակներով, լավ եկեք միանգամից օրինակներով վերջում summarize կանեմ Առաջինը, առաջի սկզբունքը, ինչպես ակտիվացնենք Աստծո օրհնությունները մեր կյանքի մեջ, նախ առաջին պետք է ճանաչենք Աստծուն եւ պետք է հասկանանք ընդհանրապես ով է նա։ Ես դրա մասին բազմաթիվ վիդեոներ ունեմ իմ YouTube-յան էջերում, ես կխնդրեմ հետևորդներից եթե գիտեն այդ վիդեոների տեղը, անմիջապես բերեն դնեն, եթե չէ, հետո կփնտրեմ կդնեմ ձեզ, կոմենտների մեջ կարող եք տեսնել Ճանաչեք Աստծուն, ով է նա իրականում։ Շատ մարդիկ Աստծուն տեսնում են որպես Սանտա Կլաուս Այսինքն ձմեռ պապիներ, եկավ, ծխնելուզից մտավ, ինչ որ ուզել եք դրեց այնտեղ եւ գնաց։ Իրականում դա այդպես չէ։ Աստված ավելին է, քան Սանտա Կլաուսը։ Նա ալֆան է եւ օմեգան, սկիզբը եւ վերջը։ Ամեն ինչի արարիչը նաեւ քո արարիչը։ Եվ դու պետք է հասկանաս, որ նա չի տեղավորվում քո ծրագրերի մեջ, այլ դու պիտի տեղավորվես նրա ծրագրերի մեջ։ Նա չի տա քեզ այն, ինչ դու ուզում ես, այլ կտա քեզ այն, ինչ քեզ պետք է։ Օրինակի համար մի ասենց օրինակ բերեմ, որ մաչելն է սաղից հասկանալը, ենթադրենք դու ուզում ես ավտոմեքենա, ու դու ասում ես, Տեր Աստված ուզում եմ դու գազ ծխնելուզից մտես ինձ մի հատ ավտո տաս։ Հիմա նայեք, Աստված հնարավոր է լսել է քո աղոթքը, բայց միջև այդ ավտոմեքենան, որ դու առնես, եթե դու քշել չգիտես, վարորդական իրավունքդ ենթադրենք գնված է, կամ դու շատ անպատասխանատու մարդ ես, ու պատասխանատվություն չունես քո կյանքի նկատմամբ, ինչպես նաև դիմացինիդ կյանքի նկատմամբ, իսկ դիմացի ավտոնի մեջ կարող են լինել հղի կանայք եւ երեխաներ, նորածին երեխաներ, Աստված քեզ այդ դա չի տա այնքան ժամանակ, քանի նա քեզ ուրեմն քայլ առ քայլ դա քեզ կտա։ Առաջինը նա քեզ կտա ուղեցույց ինչպես վարել ավտոմեքենան։ Երկրորդ, նա քեզ կտանի իրավիճակների մեջ, որպեսզի քեզ սովորեցնի պատասխանատվություն եւ քո կյանքի նկատմամբ եւ դիմացինի։ Նա քեզ կսովորեցնի ինչպես սիրել մարդկանց, որպեսզի նրանց կյանքը չդնել հարվածի տակ։ Եվ վերջում նա քեզ կտա աշխատանք, որով դու կարող ես գնել այդ ավտոմեքենան։ Աստված ձմեռ պապիկ չի։ Նա ուրեմն բան է, ալֆան եւ օմեգան է, սկիզբը եւ վերջը։ Իսկ ինչպես ակտիվացնել այդ օրհնությունները ձեր կյանքի մեջ։ Նախ առաջին դուք պետքա այդ որակավորումը ունենաք։ Դա աշխատանքի պես մի բան է։ Ենթադրենք դուք գնում եք աշխատանքի ընդունվելու Առաջինը քննվում է, թե դուք ինչ որակավորում ունեք, ինչ կրթություն ունեք, ինչ փորձ ունեք, ինչ ասենք որակավորում ունեք, ինչպեսի բնութագրեր ունեք եւ վերջում նոր ձեզ ինտերվյու են անում, հետո դիրեկտորների խորհուրդը որոշում է, ձեզ ընդունի այդ աշխատանքին թե չէ, ընդանենք լավ պաշտոնի եւ հետո նոր դուք ընդունվում եք։ Ուրեմն օրհնությունները հենց այնպես ձեզ համար
չեն գալիս։ Այն գալիս են, երբ որ դուք անցնում եք այս բոլոր սկզբունքները։ Իսկ ինչպես ենք դա անում։ Ուրեմն, առաջին քայլը մենք հեռու ենք մնում մեղքերից եւ մեղավորներից։ Հիմա կասեմ ինչպես, որ շատերը կընկնեն բաների մեջ, ցնցում են, ոնց պիտի մեր հեռու մնաս որ մեղավորներից, չէ՞ որ դու պիտի նրանց փրկես։ Նախ առաջին մենք չենք փրկիչները, մենք փրկիչ չենք, փրկիչը մեկն է, դա Հիսուս Քրիստոսն է։ Եվ մենք ընդամենը նրա ձեռքին անոթներ ենք, այնպես որ փրկողները դուք չեք։ Էսի ասեմ, որ ասես հանգստանաք, ցնցումների մեջ չընկնեք։ Եվ այսպես կբացատրեմ ինչ է նշանակում հեռու մնալ մեղքերից եւ մեղավորներից։ Եվ ինչու է դա կարեւոր։ Եվ երկրորդը քայլել Աստծո խոսքի եւ նրա պատվիրանների մեջ։ Ուրեմն, դու ունես ընտրություն այսօր։ Հիմա բացատրեմ ինչպես մնալ մեղքից հեռու։ Այսօր հոգևոր դաշտում կա երկու թագավորություն՝ խավարի թագավորություն եւ լույսի թագավորություն։ Դու այլ տարբերակ չունես։ Չկա միջին թագավորություն, չկա աթեիզմի թագավորություն։ Աթեիզմը դա նույնպես հավատք է, ասեմ իմանաք, կրոն է, եւ դա ոչինչի չհավատալու կրոնն է, կամ Աստծուն չհավատալու կրոնն է։ Դու հավատում ես Աստծուն չհավատալուն, դա նույնպես հավատք է եւ դա նույնպես կրոն է, այնպես որ աթեիզմը դա մեջտեղինը չէ, դա խավարի մեջ է, ասեմ մանակ, դա անաստվածության, սուտ կրոնների հետ է, եւ կա լույսի թագավորությունը, ուրեմն դու այլ տարբերակ չունես, հոգեվոր դաշտում կամ մեկն է, կամ մյուսն է, եթե դու խավարի մեջ ես, դու հնարավոր է ունենաս նաեւ օրհնություններ, հիմնականում քո բաժինը լինելու է հիասթափությունները, դատարկությունը, սուտը, կեղծիքը, կեղծ ընկերները, ուրախություն չունենալը, խաղաղություն չունենալը, սրանք են, խավարի թագավորության պտուղները, վախը, սրանք են, այս ամեն ինչը տալիս է ձեզ վախի թագավորությունը, երբեմն, երբ որ դու լինես այդ թագավորության մեջ, հնարավոր է նաև դու շատ հաջողություններ ունենաս, կարող ես ունենաս լավ տուն, լավ մեքենա, լավ աշխատանք, բայց սրանք ժամանակավոր են, սրանք հավիտենական չեն եւ գալիս է ինչ-որ մի պահ եւ մարդը զգում է, որ ինքը դատարկվել է, ինքը չունի այն, ինչ որ ուրեմն կարծում էր, թե ուներ։ Ես սրա օրինակները երևի հետագայում կտամ, գրել եմ արագ-արագ, չեմ անում որտեղ եմ գրել օրինակը, կասեմ, կբացատրեմ ինչ է դա նշանակում։ Եվ լույսի թագավորությունը, երբ որ դու ունես այնպիսի օրհնություններ, ինչպեսին խաղաղությունն է, ինչպեսին ուրախությունն է, ինչպես օրինակ բարեհաճությունն է Աստծո եւ մարդկանց, հնարավորություններն են, առաջընթացն է, իմաստությունն է եւ այլն։ Սրանք լույսի թագավորության պտուղներն են, որ դու կարող ես ունենալ եւ սրանք օրհնություններ են, որ փողով չես կարող առնել։ Սրանք փողով չառնվելիք օրհնություններ են։ Ուրեմն, ինչպես եթե դու խավարի թագավորության մեջ ես, ինչպես անցում կատարես լույսի թագավորություն։ Դա էլ նույնպես կարող ես անել, որտեղ Աստված դրա ճանապարհը տվել է։ Հիսուս Քրիստոսը, երբ որ խաչ բարձրացավ, այդ ճանապարհը քեզ տվեց, որ դու կարողանաս խավարից դեպի լույսը գնաս։ Մենք այդ process-ին արդեն ծանոթ ենք եւ դրա մասին հիմա չենք խոսի, որտեղ դուք դրա մասին գիտեք։ Հովհաննես 3:3-ի մեջ, Աստվածաշնչի մեջ ասում է. Հիսուսը նրանց ասաց. ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը վերստին չծնվի, այսինքն նորից չծնվի, Աստծո արքայությունը չի կարող տեսնել։ Իսկ այս օրհնությունները ամբողջությամբ Աստծո արքայության մեջ են։ Եթե դու խավարի թագավորության մեջ ես, հնարավոր է դու ունենաս ուրեմն այս ամեն ինչը, բայց դու չես ունենա դրա լիությունը, չես ունենաս դրա դատարկությունը։ Այսօր շատ մարդիկ, ովքեր որ շատ հայտնի են աշխարհում, իրանք ինքնասպանություններ են գործում, նրանք տարբեր ուրեմն հասկանում են, որ իրենց հարստություն, իրենց փառքը, իրենց երբեք երջանկություն եւ ուրախություն եւ խաղաղություն, ամենակարևորը, հոգեվոր, հոգեկան խաղաղություն չբերեց։ Եվ այս մարդիկ ինքնասպան են լինում, նարկոտիկներին են տրվում, ուրիշ տեղ են փնտրում են ոնց կտրվեն այս դատարկությունից։ Եվ գիտեք ինչ, խավար թագավորության մեջ սա է, եթե դու շատ փող ունես, դու սկսես առնել դրանով։ Դու սկսում ես դրանով առնել, ասենք թե բուժումներ, բայց ոչ առողջություն։ Դու դրանով սկսես առնել ընկերներ, բայց ոչ հավատարմություն, եւ դու մի օր կանում ես փաստի առաջ, որ դու ոչինչ էլ չունես, եւ որպեսզի այդ քո քեզ թվում է թե դու վայելում ես դա, բայց դու զգում ես, որ դու թուլացել այդ վայելքը, քեզ այլևս հաճույք չի պատճառում, եւ դու սկսում ես ավելին անել, հետո ավելին, հետո ավելին, հետո ավելին, եւ այսպես խրվում ես ճահիճի մեջ։ Դա նույնն է նաեւ նարկոտիկների հարցում, որտեւ կորում է այդ հաճույքը, եւ դու ավելի մեծ դոզա ես օգտագործում, հետո ավելի մեծ դոզա, որը բերվում է քեզ մահվան, ժողովուրդ ջան, ուրեմն ձեզ չէ էլի, այն մարդկանց, ովքեր խավարի թագավորության մեջ են, ձեզ չէ։
Չէ, ձեզ չէ։ Մենք բոլորս լույսի թագավորության մեջ ենք։ Եվ ուրեմն նույնը նաև հարստության հետ է այդպես, նույնը նաև փառքի հետ է այդպես։ Եվ մի օր դա բերում է կործանման։ Նույնիսկ եթե դու խավար թագավորության մեջ կարծում ես, ուշադիր, կարծում ես, որ դու օրհնված ես, դու իրականում անիծված ես։ Եվ դա քեզ տանում է դեպի շատ վատ տեղ։ Ետ դարձիր այդ թագավորությունից դեպի Տիրոջ լույսի թագավորությունը, ինչքան կարաս արագ, եղնիկի պես արագ վազելով։ Ասում է, Աստծո խոսքի մեջ ասում է, փախիր նրանցից, ինչպես գզելը դա եղնիկն է, էլի, գազելի պես փախիր նրանցից։ Այդ մեղավոր այդ բաներից փախիր, ինչքան կարաս արագ եւ մտիր լույսի թագավորության մեջ։ Դու փողի կարիք չունես։ Դու կարիք ունես Աստծո բարեհաճության, որովհետև փողը քեզ կարող է առնել այնպիսի բաներ, որոնք քեզ երբեք ոչ ուրախություն կբերեն, ոչ էլ խաղաղություն կբերեն։ Նրանք ընդհանրապես քեզ կտանեն դեպի կործանում։ Դու կարիք ունես Աստծո բարեհաճության, որովհետև դրա հետ գալիս է եւ խաղաղությունը, եւ երջանկությունը, եւ քեզ համար հնարավորություններ, եւ քեզ համար օրհնություններ։ Աստծո բարեհաճությունը փնտրիր եւ գումարնել կգա դրա հետ, այնքան ինչքան քեզ պետք է։ Ես ասեմ, որ սա իմ օրինակից եմ ասում, եկեք լավ, մի անգամ օրինակներ բերեմ։ Ես իմ կյանքի մեջ, երբ որ ես Հայաստանում էի, ես շատ փող էի ուզում։ Նայեք, ես էլ ձեր նման սովորական մեղավոր մարդ եմ եղել։ Ես ուզում էի ունենալ 2 հարկանի տուն, ես ուզում էի ունենալ սև BMW, ես ուզում էի ունենալ իմ սեփական բիզնեսը, որտեղ կլինեն իմ աշխատողները, եւ ես հրահանգներ կտամ, եւ դրանք կկատարվեն։ Այսպես է ես պատկերացնում իմ կյանքը։ Թեև ես այդ ժամանակ սովորում եմ կոմպյուտեր պրոգրամիստ, էլի, ասենք այդ ամենը չէր մտնում այդ կրթության մեջ։ Բայց հետագայում այնպես ստացվեց, քանի որ մեր երևակայությունը Ժորժան, դա արարչության գործիք է, դա աստվածային է, որ մեզ է տրված։ Դրա համար է սատանան այսօր վառ երևակայություն ունեցող մարդկանց ուզում է վերցնի, ռեկրուտ անի իր սեփական ծրագրերի համար։ Դրա համար էլ այսօր լիքը մարդիկ, ովքեր լավ երևակայություն ունեն, այսօր ռեժիսորներ են, որ սարսափ կինոներ են նկարում եւ այլն։ Այդ երևակայությունը նա օգտագործում իր թագավորության համար։ Մերժիր դա եւ քո երևակայությունը օգտագործիր միայն Աստծո փառքի համար։ Նկարիր Աստծո համար, երաժշտություն գրիր Աստծո համար, տաղանդներդ, երևակայությունդ, ամեն ինչ որ մտածում ես, լավն ու բարին ու կատարյալը մտածիր, որպեսզի դու գործակից լես Աստծուն, այլ ոչ թե ուրեմն սատանային։ Ուրեմն ես էս էի երևակայում իմ կյանքի մեջ։ Թվում է թե բարձ սովորական երազանքներ են։ Եվ պատկերացնում եք Աստված թույլ տվեց, որ դրանք ես ունենամ։ Եկավ մի պահ իմ կյանքում եւ ես հետ նայեցի ու տեսա, որ ուղիղ 15 տարի հետո ես ունեմ 2 հարկանի տուն, ես ունեմ սև BMW, ես ունեմ բիզնես, աշխատողներով, ու ես նստում եմ իմ ավտոն, գնում եմ այնտեղ, հրահանգներ եմ տալիս, բանակցություններ եմ վարում, ինչ որ կոնտրակտներ եմ գրում, եւ այսպես ես ունեի այն, ինչ որ ունեի։ Ես ունեի գումար, ես լավ վայելում էի, ես ընտրում էի ռեստորաններում, ես ունեի ընկերներ, որոնք ուղակի փողի ընկերներ էին, այլ չկար այնտեղ հավատարմություն։ Ու եկավ մի պահ, որ ես հասկացա, որ դա ինձ այլևս պետք չէ։ Ինձ ոչ այդ բրենդային շորերը կամ կոշիկները կամ պայուսակներն են այլևս հաճույք պատճառում, եւ ոչ էլ այն ընկերները, որոնց հետ ես շփվում եմ։ Եվ ես ասացի, Տեր ջան, ես այլևս սա չեմ ուզում։ Ես չեմ ուզում գումար, ես քո բարեհաճությունն եմ ուզում, ես քո ժողովրդին եմ ուզում, ես ուզում եմ նրանց մեջ մտնեմ, որ ինձ չդավաճանեն, ինձ մեջքից չխփեն, ինձ փող չգցեն, իմ հետ չընկերանան միայն նրա համար, որ ինձ պարտքով փող վերցնեն, գիտեմ, որ ես չեմ գրում դա եւ մոռանում եմ ու ինձ երբեք այն չվերադարձնեն։ Ես շատ փող եմ աշխատում ու այդքան շատ էլ կորցնում էի։ Ես ինչքան շատ եմ աշխատում, այնքան շատ էլ ծախսում էի։ Եվ իտոգում ես էլի չեմ լինում, այնքան ինչքան ինձ անհրաժեշտ էր։ Եվ ես ասացի, Տեր ջան, պաշտպանի իմ գումարները, քեզ եմ տալիս, դու տնօրինի։ Ես ուզում եմ քո ժողովրդի մեջ մնամ։ Ես ուզում եմ հավատարիմ ընկերներ ունենամ։ Եվ սա 2020 թվականին էր, երբ որ ինձ շատ դառը ձևով 40,000 փող էին գցել։ Իմ վերջին գումարները, որ ես դրանք ուրեմն խնայել էի։ Ես դառնորեն ասացի, Տեր ջան, հանի ես մարդկանց իմ կյանքից։ Նրանք ինձ այլևս պետք չեն։ Ես քո բարեհաճությունն եմ ուզում, ես քո իմաստությունն եմ ուզում, քո խորագիտությունը, այլ ոչ թե գումար։ Եվ այդպես էլ եղավ։ Ես սկսեցի բիզնես շատ քիչ ավելի բիզնես անել, քան անում էի նախկինում։ Ես կամաց իմ աշխատողներին ազատեցի եւ պահեցի 2 հոգու։ Ես հիմա անում եմ ավելի քիչ transaction, ավելի քիչ գործարքներ, բայց ունեմ բավականաչափ գումար, ինչքան այն ժամանակ շատի մեջ, որտեղ ես իմ ծախսերն էլ քչացրեցի, որտեղ իմ շրջապատից գնացին են մարդիկ, որոնք չպետք է այնտեղ լինեին։ Այն մարդիկ, ովքեր ինձ անդադ դավաճանում ցավ էին ինձ պատճառում, ովքեր կոտրում էին իմ հոգին։
Եվ Աստված ինձ տվեց այնպիսի ընկերներ, որոնք Աստծո զավակներ են, Աստծո դուստրեր են եւ որդիներ են։ Ինձ տվեց կյանքում այնպիսի մի խորհրդատուներ, որոնք Աստծո ճանապարհներով քայլողներ են։ Իմ շրջապատը ամբողջությամբ փոխվեց։ Երբեմն քրիստոնյայի կյանքը միայնակ է։ Եվ դա նորմալ է, որովհետև դու ապրում ես մեղավոր աշխարհում ոչ այդ աշխարհից լինելով։ Դու երբեմն կարող ես մենակ քայլել։ Ոչինչ, դու Աստծո հետ ես, դու երբեք մենակ չես։ Դու վերցրու այդ ընկերությունը քեզ համար, որտեվ դա քեզ համար օրհնություն է։ Երբեմն Աստված ինքը քեզ կառանձնացնի քեզ հետ աշխատելու համար։ Քո շրջապատից կմաքրի այն մարդկանց, ովքեր քո շրջապատում չպետք է լինեն, եւ տեղը կտա այնպիսի մարդկանց, որոնք քո կյանքի մեջ երջանկություն, խաղաղություն, պատերժկա, աջակցություն կբերեն։ Ես այսօր ունեմ այդ մարդկանց կյանքի ընթացքում։ Ես այնպիսի լավ ընկերներ ունեմ, որ այս 2 տարվա ընթացքում, որ երբևիցե իմ կյանքի մեջ չեմ ունեցել։ Այնպիսի հավատարիմ, այնպիսի վստահելի, ու ես գիտեմ ինչ որ պատահի, ես կարող եմ այնտեղ գնալ, այնտեղ կիսվել, ու ինձ լավ խորհուրդ կտան, աստվածային խորհուրդ կտան, ինձ պատժկա կանեն, իմ ձեռքը կբռնեն, ինձ հետ կլացեն, ինձ հետ կաղոթեն, ինձ կբարձրացնեն, ինձ կպաշտպանեն, ոչ միայն ֆիզիկական, այլ նաև հոգևոր աշխարհում։ Սա է օրհնությունը։ Սա ավելին է, քան փողը։ Ուրեմն դու երբեք գումար եւ փառք մի փնտրի, այլ փնտրի Աստծո բարեհաճությունը, որտեվ դրա հետ գալիս է այն, ինչ քեզ պետք է, ինչ քո հոգին մեղր ու ոնց որ ասում են եղ ու դեղ է քո հոգու համար, քո մտքի համար, քաղցրություն է քո մեջ։ Փողը երբեք դա քեզ չի կարող տալ։ Փողը ժամանակավոր է։ Դու ավելին ես, քան քո բրենդային շորերը։ Դու ավելին ես, քան քո պլաստիկ օպերացիաները։ Դու Աստծո բրենդն ես, դու Աստծո օծյալն ես։ Ուրեմն քայլի քո բրենդի մեջ։ Ոչ մի բրենդային հագուստ եւ ոչ մի պլաստիկ օպերացիա քեզ կատարյալ չի դարձնելու, որտեղ դու կատարյալ ես միայն քո արարչի համար, նա քեզ կատարյալ է ստեղծել։ Նա քեզ արդեն քո կատարյալ վիճակով տեսնում է եւ նա աշխատում է քեզ վրա, որպեսզի դու այդ կատարյալ վիճակով քայլես։ Դու Աստծո բրենդն ես, դու Աստծո օծյալն ես, դու նրա արարիչն ես, եթե դու ընտրես քայլես լույսի թագավորության մեջ, իհարկե։ Եվ հեռու մնաս մեղքերից, եւ հեռու մնաս մեղավոր մարդկանցից։ Գիտեք ինչ է օրհնությունը։ Ես ունեմ այդ օրհնությունները։ Այդ օրհնությունը նա է, երբ որ դու գիտես, որ դու կարող ես անկեղծ կիսվել քո ընկերոջ կամ ընկերուհու հետ, եւ նա քեզ ամեն ձևով հասկանալու է եւ քեզ օգնելու է դուրս գալ այդ վիճակից։ Որ դու գիտես, որ նա երբեք քեզ չի դավաճանի, երբեք քեզ մեջքից չի խփի, որ նա քեզ կպաշտպանի, սա օրհնություն է։ Գիտես ինչն է օրհնությունը։ Երբ որ դու չգիտես քո ծախսերը ինչպես են հոգվում, երբ որ դու հենց տվյալ պահին քեզ այնքան գումար է տրվում, այնպիսի օրհնություններ է գալիս, այնպիսի աստվածային մարդկանց միջոցով, որ դու զարմանում ես, քեզ Աստված ինչքան է սիրում, որ այդ ամենը քեզ պետք եղած ժամանակ քեզ տալիս է։ Օրհնությունը գիտես որն է։ Երբ որ դու արթնանում ես WhatsApp-իդ վրա մեսեջ է եկած, որ քեզ ասում են իմ սիրելի Աստծո զավակ, ես քո համար աղոթում եմ։ Ասենք աշխարհի որևիցե մի երկրից ինչ որ մեկը, որ 70 տարեկան տատիկ ասում է, բալես, ես չգիտեմ աղոթել, բայց քեզ համար աղոթում եմ։ Այս մարդիկ, որ նոր են գտել Աստծուն, 70 տարեկան հասակում, եւ քեզ ճանաչում են որպես իրենց օրհնություն, եւ քեզ օրհնում են, որտեղ դու նրանց մոտեցրել ես Աստծուն, եւ դու վայելում ես այդ օրհնությունները։ Այ դա է Աստծո բարեհաճությունը։ Երբ որ դու բացում ես քո, ասենք, Viber-ը եւ այնտեղ տեսնում ես Աստծո մի քաղցր զավակ, քեզ համար երգ է երգում եւ ասում է սա քեզ եմ նվիրում եւ Աստծո օրհնությունները երգում է քեզ համար, միայն քեզ համար։ Ոչ թե քեզ լինքն է ուղարկում YouTube-ից, այլ ձայնով, ակապելա, առանց մուզիկա երգում է քեզ համար։ Այս սա է Աստծո բարեհաճությունը, այս սա է Աստծո օրհնությունը։ Երբ որ քեզ օգտագործում են վիդեո, թե ինչպես են քո վիդեոն download արել, ուղարկել Պարսկաստան, որտեղ քո վիդեոները արգելվում են, եւ այնտեղ դնում են TV-ի վրա, հրավիրում են հարևան տատիկ պապիկներին, հայ տատիկ պապիկները աշակերտների նման այսպես ձերքտե ծնկներին դրած հմայված լսում են Աստծո խոսքը, ու կողքից այդ նկարողն ասում է Քրիստինե ջան, քո աշակերտներն են։ Այ դա է օրհնությունը։ Այ դա է Աստծո բարեհաճությունը։ Աստծո բարեհաճությունը արթնանալն է եւ իմանալն է, որ դու մենակ չես։ Աստծո բարեհաճությունը նա է, երբ որ դու գիտես, որ Սուրբ Հոգին քեզ հետ միշտ խոսում է, որ դու ոչ մի թակարդի մեջ չես ընկնում, որովհետեւ նա քեզ զգուշացնում է։
Սուրբ Հոգին քեզ սովորեցնում է ինչպես դուրս գալ դժվարությունների մեջից, այ դա է Աստծո բարեհաճությունը։ Երբ որ դու գիտես, որ թեկուզ փորձության մեջով ես անցնում, դա ժամանակավոր է, եւ դու 7 անգամ ավել օրնվելու ես, ու դու գիտես դա, եւ իմանալով հանդերձ դու արդեն հոգեկան նենց խաղաղություն ունես, որ ոչ մեկ քեզանից դա չի վերցնի, այ դա է Աստծո օրհնությունը, այ դա է Աստծո բարեհաճությունը։ Եվ սա է լույսի թագավորության մեջ քայլելը։ Ուզում ես ակտիվացնես այս օրհնությունները քո կյանքի մեջ, ուշադիր լսի քայլերը, ինչ պիտի անես։ Հեռու մնա մեղավոր մարդկանցից եւ մեղքերից։ Մաքրիր քո կյանքը, ապրիր քրիստոնեային վայել կյանքով։ Այնինչ վատն է ու չարն է մի մտածիր։ Մտածում ես ներողություն խնդրիր, մաքրիր քեզ եւ քո միտքը հնազանդեցրու Սուրբ Հոգուն։ Ասա իմ միտք ես քեզ թելադրում եմ, դու հնազանդվում ես Սուրբ Հոգուն։ Ես չեմ մտածելու այս մտքերը, ես չեմ հիասթափվելու, ես վատը չեմ ցանկանալ ինչ-որ մեկին, ես չեմ նախանձելու։ Ես հնազանդվում եմ Սուրբ Հոգու կատարյալին, մաքուրին, պարզին, աստվածայինին։ Ես միայն դա եմ մտածելու, եւ դա է միայն ինձ համար, եւ դա է իմ ժառանգությունը որպես Աստծոյալ։ Եվ ինձանից ոչ մեկ դա չի խլելու, ոչ իմ շունչը, ոչ սատանան, որտեվ ես պատկանում եմ Տիրոջը։ Սա է իմ բրենդը, ես Աստծոյալն եմ։ Այս է քո աղոթքը ամեն օր։ Հեռու մնա մեղավոր մարդկանցից։ Ինչպես հեռու մնալ խավարի թագավորությունից, հեռու մնալ նրանց խորհուրդներից։ Ասենք ինչ է նրանք քեզ ասում խորհուրդ տալիս, եթե նրանք Աստված չունեն, մի արա, հեռու մնա նրանցից։ Եթե նրանք վատ բաներ են անում, ես քեզ ուղակի հեռացրու այդտեղից։ Այսօր աշխարհը շեշտը դնում է կրթության վրա, սերտիֆիկատների, դիպլոմների վրա, բայց դա փորձ չէ։ Այսօր դու չես ուզում բիզնես աշխարհում բիզնես սկսես, մի մարդուց, ով երբեք բիզնես չի ունեցել կյանքում, բայց լավ բիզնեսի դիպլոմ ունի։ Եվ նա քեզ թեորապես ասելու է ինչն է աշխատում, ինչը չէ, բայց իրականում նա դա չի արել, նա չգիտի, փորձով ավելի շատ է սովորում, քան գիտելիքներով։ Հավատացեք, երբ որ ես real estate agent-ի դիպլոմ էի, բրոկերի քննություն էի պատրաստվում, որ շատ դժվար քննություն է, ես տանջվում էի, չէի կարողանում հիշել այդ օրենքները եւ այլն, եւ ինձ մեկը ասեց, լսի, զուբրի տարա, դրանք ոչ մեկ քեզ պետք չի գալու։ Երբ որ դու բրոկերի լայսենսը հանես, դու լրիվ ուրիշ բան ես սովորելու։ Ես չէի հավատում դրան, ո՞նց կլինի։ Դու եթե քննություն են անցկացում սրանից, ո՞նց ես ուրիշ բան պիտի անեմ։ Պատկերացրեք, իմ փորձը հենց այդպիսին էր։ Ես այդքան տանջվելով զուբրի տանելով անցա մի անգամից թեստը, երբ որ մտես հասկացած ոչ մի բան չգիտեմ այս բիզնեսի մեջ։ Եվ ես ընթացքում սկսեցի սովորել, այնինչ քեզ տալիս է փորձը, ոչ մի գիտելիք, ոչ մի դիպլոմ չի տալու։ Իսկ դու գիտես երբ կունենաս այդ փորձը, երբ որ դու ինքդ քայլես Աստծո ճանապարհներով, փորձով ձեռք բերես այդ գիտելիքները քո սեփական կյանքի մեջ։ Եվ դու կարող ես Աստծո հետ քայլելով նույն խորհուրդը ուրիշին տալ։ Դրա համար, եթե դու աստվածային ճանապարհ ես փնտրում, եթե դու Աստծո օրհնությունները քո կյանքում ակտիվացնել ես փնտրում, մի վերցրու խորհուրդ մարդկանցից, ովքեր դրա մասին գաղափար չունեն, ովքեր աշխարհիկ են, ովքեր Աստծուն չեն ճանաչում, ավելին նրանք Աստծուն ծաղրում են եւ ծաղրում են Աստծոյալներին։ Այդ տեսակ մարդկանցից ինչքան կարաս հեռու մնա։ Դու նրանց հետ անելիք չունես, դու լույս ես, լույսը խավարի հետ ոչինչ չունի անելու, ասում է Աստվածաշնչի մեջ։ Մի մնա մեղավոր մարդկանց մեջ, նրանք քեզանից կվերցնեն քո հավատքը եւ քո օծությունը, դու նույնիսկ ինքդ չես նկատի, թե ինչպես դա կատարվեց, բայց նրանք քեզանից կվերցնեն եւ քո հավատքը եւ քո օծությունը, հեռու մնա նման միջավայրերից։ Եղիր աշխարհի մեջ եւ մի եղի աշխարհից, ինչ է սա նշանակում, ինչպես կարող ես լինել մեղավոր աշխարհի մեջ, բայց չլինես աշխարհից։ Այո, դու կարող ես քո սեփական իրականության մեջ ապրել, Աստծո հետ քո թագավորության մեջ, Աստծո զավակների հետ քո ընկերության մեջ, բայց դու նաեւ աշխարհիկ լինել։ Դու կարող ես աշխարհի մեջ լինել, դու կարող ես շփվել անհավատ մարդկանց հետ, դու կարող ես նրանց քարոզել, նրանց հույս տալ, դու կարող ես բանտեր գնալ, հիվանդանոցներ գնալ աթեիստների մեջ, քարոզել Աստծո խոսքը, բայց դու երբեք չունես նրանցից մեկը։ Ես մարդիկ գիտեմ, միսիոներներ գիտեմ, որ բառեր են եթում, հարբած մարդկանց, ուրեմն քարոզում են Աստծո խոսքը, բայց նրանք երբեք չեն խմում այդ բառի մեջ, երբեք մեղավոր կյանքով այնտեղ չեն ապրում, ոչ մեկին շնացող աչքերով չեն նայում եւ չեն տրվում դիվային ազդեցությանը, որ այնտեղ կա։ Բայց նրանք այնտեղ քարոզում են, բայց նրանք այնտեղ ընկերանում են այդ մարդկանց հետ եւ նրանց Աստծուն են բերում։ Դու էլ պիտի լինես աշխարհում այդպեսին։ Հեռու մնաս նրանցից, բայց ոչ ազատվես, ոչ թե վերջնականապես նրանց ջնջես քո կյանքից։ Հիշի սա։
Ուրեմն այն անգամ մի հատ կոմենտ էի գրել, ինչ որ իմ վիդեոների տակ մեկը գրել էր, եթե մարդիկ քո շրջապատում բամբասկոտ են, երկերեսանի են, ինչ անես նրանց հետ, ես ասեցի, հեռացրու նրանց քո կյանքից, ունդեղ մեկը եկել տակը կոմենտ էր գրել, կաթոլիկից ավելի կաթոլիկ, ոչ, Հիսուսը չասեց նրանց հեռացրու քո կյանքից, դու պիտի նրանց վրա աղոթես, դու պիտի նրանց քարոզես, դու պիտի նրանց փրկես, հա Կարող ես, մեկ-երկու անգամ քարոզի, տես եթե քո խոսքը չեն լսում, ու քեզ իրանք են ուզում քաշեն իրանց բամբասանքի մեջ, իրանց երկերեսության մեջ, հետո կոտրում են քո հոգին, հեռու մնա այդ մարդկանցից, դու փրկիչ չես, փրկիչը Հիսուս Քրիստոսն է, դու ընդամենը նրանց ձեռքի անոթ, Հիսուսի ձեռքի անոթն ես դու, այո, ծառայի, եթե դու չանես ուրիշն անելու նրանց կյանքի մեջ, բայց ինքդ քո օրհնությունը, քո օծությունը պահի քեզ, չտաս ոչ մեկի Չթողես ոչ մեկ քեզանց գողանա քո հավատքը, ոչ էլ քեզանց գողանա քո օծությունը։ Աստված ավելի հետաքրքրված է քեզանով, ոչ թե քո պտուղներով։ Ինքը քեզ է ուզում իր թագավորության մեջ տեսնի, հետո նոր քո պտուղները։ Դու ինքդ մայթդ մաքուր պահի։ Մի թող այդ մարդիկ քեզանց գողանան քո խաղաղությունը։ Դու այսօր բամբասում են քո մոտ նրա ինչ ուրիշի մասին, մտածելու ես, բա որ ես գնամ ինձանից բամբասեն։ Հանկարծ կարող ես քարոզեմ, իրանք ինձանից բամբասեն, իրանք արդեն տարան քո խաղաղությունը։ Դու արդեն չունես խաղաղություն։ Հեռու մնա այդ տեսակ մարդկանցից։ Հա մեկ-մեկ շփվի։ Հենց տեսպես բանը հասավ բամբասանքի։ Հաջողություն ձեզ, կներեք, ես հիշեցի, որ գիրք պետք է կարդամ կամ գործ պետք է անեմ, շտապ գործ ունեմ, կներեք, հաջողություն գրացի։ Մի խափեք, բայց ճիշտ ասեք։ Okay։ Հեռու մնացեք մեղավոր մարդկանցից, կաթոլիկից ավելի կաթոլիկ մի երևացեք, եւ ձեր օծությունն ու հավատքը պինդ բռնեք։ Դա է ձեր խարիսխը Աստծո խոսքի մեջ։ Դա է ձեր խարիսխը, որով բռնել եք Հիսուսի ձեռքը։ Կորցեցիք ձեր հավատքը, կորցեցիք ձեր օծությունը, հարցակման տակ եք ընկնելու եւ ձեզ տանելու է աշխարհը։ Մի մտեք այդ խաղի մեջ, ինչքան կարաք հեռու մնացեք։ Մեղավոր մարդկանցից, նրանց խորհուրդներից եւ ուրեմն Եվ նրանց հետ տալուց առնելուց։ 2 Կորինթացիներ 5:6-ից 7-ի մեջը ասում է. Արդ ամեն ժամանակ վստահությամբ լի ենք ու գիտենք, որ այս մարմնի մեջ մնալով հեռու ենք Տիրոջից, որովհետև հավատքով ենք ընթանում եւ ոչ թե տեսողությամբ։ Այսինքն այս մարմնի մեջ որ մնացիր, մարմնի շնչիդ եթե լսեցիր, այսինքն նաեւ շնչավոր քո ընկերներին, աշխարհի քո ընկերներին, դու չես կարող Սուրբ Հոգու իմաստությամբ եւ ողորմությամբ քայլել, այսինքն կամած քեզ կհեռացնեն Սուրբ Հոգուց։ Եթե դու չլսես Սուրբ Հոգու ձայնը, կգա մի ժամանակ ու նա այլևս քո մեջ չի լինի։ Քո մարմինը տաճար է Սուրբ Հոգու։ Հիշի, եթե դու մեղքերի մեջ մտնես, նա չի բնակվի կեղտոտ տեղը, նա կհեռանա քեզանից։ Իսկ քո օրհնությունները, քո փրկությունը գալիս է նրա քո մեջ լինելուց, ու նա քեզ պաշտպանում է։ Դու բարեհաճություն ունես, որտեղ նա քեզ հետ է։ Եթե դու պղծես քո տաճարը, դու ուղակի հեռանալու ես Աստծուց։ Դու մտնելու ես կամած այդ քաշելն է, այդ ճահիճը, որ բացատրում էի։ Ուղակի մի մտի այդ խաղի մեջ։ Հեռու մնա, ապահով եղի, քո հավատքը քեզանից չգողանան։ Մի հատ լավ օրինակ ստեբերեմ, ուրեմն վերջերս մեկ թիմով որ խոսում ենք, մեկ այդ օրինակը բերեց ու ես շատ հետաքրքիր օրինակ դա համարեցի, որ այսօր ձեզ ասեմ։ Ուրեմն մի հատ մարդ ա լինում, որ իր երեխու ուրեմն աչքի կողքը միս է սկսում աճել։ Ուրեմն ինքը գնում է բանը ասում է գնում է տամեն հիվանդանոցում ասում են որ գիտես այդ միսը մեծանալու է դառնալու է քաղցկեղ եւ ամբողջ ուղեղով տարածվելու է եթե օպերացիա չանես մարդը բերում է տուն իր երեխուն քնացնում է ու նշմա ծնկների վրա ամբողջ գիշեր աղոթում է եւ ասում է մինչեւ 10:30 իմ երեխուս աչքը բժշկված է լինելու ես հավատքով վերցնում եմ դա Տիրոջից մեկ հավատք ինչքան կարեւոր է եթե քեզանց խլեցին այս հավատքը դու չունես ոչինչ քեզ թալանեցին ուղակի քո ընկերները Okay? Դրա համար պինդ բռնի քո հավատքը մի թող ոչ մեկ կպնի էտի քո ադամանդն է քո գանձն է ուրեմն այս մարդը գալիս է աղոթում է ու քնպարկում է հետո քնելու ուրեմն լուսադեմին ու անդադ Սուրբ Հոգին ասում է հələ տես 10:30-ն անցել է բանը իրիկուն աղոթում 10:30-ն անցել մի հատ գնաս դու գիտես ուրեմն բանը անցել է միսը թե չէ հələ գնա նայ ինքը ասում է ես հավատքով վերցրել եմ ինքը անցել է այդ միսը ես չեմ գնալու նայեմ ու չի ենթարկում սատանային
Շայդեր, չի գնում նայում։ Անցնում է հաջորդ օրը նստած են լինում ուրեմն նախաճաշի, աշկը միամիտ ընկնում է, առանց դրա վրա ֆիքսված լինելու, կենտրոնացածներով։ Տեսնում է միսը կա աչքի կողքը։ Եվ ասում է Սատանան, տեսա՞ր որ չի անցել։ Ինքն էլ ասում է, ես հավատքով վերցրել եմ, անցել է։ Ես իմ երեխես բժշկված է Քրիստոսով, իր վերքերով բժշկված է, ես հավատում եմ։ Ու տենց անցնում է մի քանի օր, 10 օր կոնկրետ։ Եվ այդ 10 օրվա ընթացքում ինքը չի ֆիքսվում դրա վրա։ Ինքը հավատքով վերցրել է։ Ու մեկ-մեկ որ աչքը ընկնում է, տեսնում է որ հələ կա միսը։ Ուրեմն անցնում է 10 օր, մեքենավ տեղ են գնում եւ ուրեմն հետեւի բանը, հետեւի հայլիով նայում է ու տեսնում է որ բանա, երեխու աչքի կողքը միս չկա։ Նա շրջում է կնոջն ասում է դու տեսել ես որ երեխու աչքի կողքի այդ միսը անցել է։ Ասում է հա, ասում է իսկ երբ է անցել։ Ասում է 10 օր առաջ։ Բայց այդ մարդը 10 օրվա ընթացքում անդադ տեսնում էր այդ միսը։ Իր հավատքով ուրեմն նա հավատում էր, բայց տես ոնց էր գալի գայթակղությունը, չէ, դու գնա նայի, տես որը տես չի։ Դրա համար ես միշտ ասում եմ, իրավիճակին մի նայեք Աստծուն, նայեք նրա խոստումներին, նայեք թե ինչ է գրված Աստվածաշնչի մեջ, իսկ Աստվածաշնչի մեջ գրված է, որ դու օրինակ հենց առողջության մասին Քրիստոսի վերքերով դուք բժշկված եք։ Չի ասում եթե Չի ասում եթե, դուք բժշկված եք, արդեն բժշկված եք, ուրեմն պետք է ուղղակի հավատքով վերցնեք այն, ու չի ասում բժշկված են միայն նրանք ովքեր, բոլորն են բժշկված, ովքեր որ հավատքով վերցնում են, և դու պետք է ընդամենը վերցնես դա հավատքով, ասածս ինչ է, հավատքը շատ կարևոր է, և մի թույլ տուր, որ ինչ որ մեկը կասկածի սեր մեջ գցի քո մեջ, և քեզանց խլի այդ հավատքը, դու պահի քո հավատքը, պինդ պահի, որտև քո հավատքով ես դու քո կյանքում հրաշքներ տեսնելու, քո փրկությունը վերցնելու եւ նաեւ Աստծո խոսքը ուրիշներին տալու, միայն քո եթե դու չհավատաս, դու չես կարող քարոզել։ Իսկ եթե քեզանց վերցնեն քո հավատքը, վերջացավ քո օծությունը։ Որտեղ դու չես կարող քարոզել մի բանի մասին, որ դու չունես։ Կամ դու այդ դրա փորձը չունես։ Ուրեմն պաշտպանեք այն ինչ որ ձերն է, ձեր հավատքը եւ ձեր օծությունը։ Մի մնացեք մեղավոր մարդկանց մեջ, եթե Աստծո խոսքը դա ձեզ չի, ասինքն Աստծուց խոսք չեք առե, որ գնաք այդտեղ։ Կա իրավիճակներ, որ ինձ ասում է Աստված, գնա այնտեղ, եւ գնա այնտեղ եւ քարոզի։ Ես էլի քաթեստ ընկերներ ունեմ, ես հոմոսեքսուալ ընկերներ ունեմ, որոնց հետ ես շփվել եմ, աշխատողներ եմ ունեցել, եւ ես իմանալով որ նա հոմոսեքսուալ է, նա աշխատանքի եմ վերցրել, որտեղ ինձ Աստված այդպես է ասել, որպեսզի ես առիթ ունենամ նրան Աստվածաշունչ քարոզելու։ Այսինքն, եթե դու Աստծուց խոսք ես առնում, մնա այդ մարդկանց մեջ, գնա քարոզի, դու բոլորին քարոզի, եթե չեն լսի, նոր հեռացի, դու փրկիչ չես, փրկիչը Հիսուս Քրիստոսն է, նա քեզ չլսեց, կարող Պողոսին լսի, Աստված նրա կյանքում Պողոսին կբերի, քո գործը չի, դու արեցիր քոնը, գնա, քո հավատքդ պինդ պահի, կասկածի սեր մեջ մի թող որ քեզ մեջ քցեն։ Ուրեմն, այնտեղ մնա մարդկանց հետ միայն Աստծո խոսքը քարոզելու համար եւ եթե Աստծո խոսք ես առել, որ դու այդտեղ պիտի լինես, այդ մարդու կողքը այնքան պիտի լինես, մինչեւ նրա կյանքի մեջ փրկությունը տեսնես, կամ Աստծո հրաշքը տեսնես։ Սա լրիվ ուրիշ թեմա է։ Okay. Ուրեմն, այսպիսի մարդիկ կարող են քեզանց խլել եւ քո օծությունը եւ քո հավատքը։ Մի թող կասկածը սերմանեն քո մեջ։ Երրորդ պատվիրանը՝ սիրիր Աստծո խոսքը եւ ունեցիր Աստծո երկյուղ։ Աստծո երկյուղի մասին ես շատ եմ խոսել, վիդեո ունեմ դրա մասին, մանրամասն այնտեղ գրված է ինչպես ունենալ Աստծո երկյուղ։ Աստծո երկյուղ չի նշանակում Աստծո վախ։ Վախը Աստծուց չէ։ Երկյուղը դա շատ խորը ակնածանք ու հարգանք է աստվածային ինքնության համար, Սուրբ երրորդության համար, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Սա լրիվ ուրիշ գաղափար է։ Երկյուղը վախը նույնը չէ, հիշեք սա։ Դու ինչ որ մի բան որ անում ես, եթե քո ծնողին շատ ես սիրում, չես անում, որտեղ վախենում ես նրանց։ Եթե վախենում ես, ուրեմն նա բռնակալ է։ Բայց դու չես անում, որտեղ դու նրան շատ ես սիրում եւ չես ուզում նրա սիրտը կոտրես։ Դեսպես տարբեր բաներ են։ Եվ դրա համար ես Աստծո երկյուղի մասին ես ունեմ վիդեո։ Գնա նայի այդ վիդեոն։ Ավելի մանրամասն դու այնտեղ կտեսնես ինչ է նշանակում Աստծո երկյուղ ունենալ։ Իսկ ինչ է նշանակում սիրել Աստծո խոսքը։ Մենք հասկանում ենք, չէ՞, Աստվածաշունչը վերցնել, կարդալ, սիրել, բայց դուք պետք է հիշեք, որ Աստծո խոսքը Հիսուսն է։ Նա Հիսուսն է, Աստծո խոսքը։ Ասում է Հովհաննես 1:1-ի մեջ, ասում է. սկզբում էր բանը, եւ բանը Աստծո մոտ էր, եւ բանը Աստված էր։
Եվ սա Հիսուս Քրիստոսի մասին է այս խոսքը։ Եթե դու սիրում ես Աստծո խոսքը, դու սիրում ես Հիսուսին։ Եվ եթե սիրում ես Հիսուսին, ուրեմն սիրում ես Աստվածաշունչը, որտեղ 5 կտական ամբողջությամբ մարգարեություններ են նրա մասին, նոր կտական ամբողջությամբ դրանց իրականացման մասին փաստեր են։ Դու սիրում ես Աստծո խոսքը, կարդում ես այս իմաստությունը, վերցնում ես դրանք քո կյանքի վրա։ Սիրիր Աստծո խոսքը Հիսուսին սիրելով։ Հիմա կասեք, իսկ ինչպես սիրենք Հիսուսին։ Ինչպես սիրել Հիսուսին։ Եկեք կարդանք ինչ է ասում դրա մասին Աստվածաշունչը։ Հովհաննես 21:15-ից 27 խոսքը։ Երբ ճաշեցին, Հիսուսը Սիմոն Պետրոսին ասեց. Սիմոն, Հովնանի որդի, սիրում ես ինձ ավելի քան դրանք։ Պետրոսը նրան ասեց. Այո, Տեր, դու գիտես, որ ես քեզ սիրում եմ։ Նրան ասաց. Արածեցրու իմ գառներին։ Երկրորդ անգամ նրան հարցրեց. Սիմոն, Հովնանի որդի, սիրում ես ինձ։ Պետրոսը նրան պատասխանեց. Այո, Տեր, դու գիտես, որ քեզ սիրում եմ։ Նրան ասաց. Արածեցրու իմ ոչխարներին։ Երրորդ անգամ հարցրեց նրան. Սիմոն, Հովնանի որդի, սիրում ես ինձ։ Պետրոսը տրտմեց ու երրորդ անգամ որ հարցնում է իրեն եւ ասեց. Սիրում ես ինձ։ Որ հասնում է իրեն, սիրում ես ինձ։ Եվ պատասխանեց նրան. Տեր, դու ամեն ինչ գիտես։ Դու գիտես, որ ես քեզ սիրում եմ։ Հիսուսը ասաց նրան. Արածեցրու իմ ոչխարներին։ Ուրեմն, ինչպես սիրել Հիսուս Քրիստոսին։ Արածեցնել նրա գառներին եւ ոչխարներին։ Եվ ինչ է դա նշանակում։ Ուրեմն հոգ տանել նրա հոտի մասին, այսինքն հոգ տանել քո քույրերի, եղբայրների, Աստծո ժողովրդի մասին։ Նրանք, ովքեր հավատքի մեջ են ու հալածվում են, նրանց կողքը գնալ, նրանց մխիթարել։ Ովքեր որ քո հավատացյալ ընկերից ընկել են, գնալ նրանց համար աղոթել, միջնորդության աղոթքներ անել, գնալ նրանց հետ Աստծո խոսք ուսումնասիրել եւ սիրել Աստծո գառներին։ Նրանք, ովքեր նոր են հավատքի մեջ, գնալ նրանց Աստծո խոսք քարոզել նաեւ հին հավատացյալներին, որոնք քեզանց շուտ բան կսովորեն եւ դու էլ նրանցից։ Այսինքն մնալ այդ environment-ի մեջ, այսինքն մնալ այդ միջավայրի մեջ, լինել նրանցից մեկը։ Ուրեմն, եթե սիրում ես Աստծո խոսքը, իսկ դու պետք է դա ունենաս, որ ակտիվացնես Աստծո օրհնությունները քո կյանքի մեջ, ուրեմն նշանակում է ավետարանչություն անես, ուրեմն նշանակում է Աստծո խոսք խոսես, ուրեմն նշանակում է քո սիրելի մարդկանց համար աղոթես, նրանց բարձրացնես, նրանց Աստծո մասին պատմես։ Այսպես ես ակտիվացնում օրհնությունները քո կյանքի մեջ, որովհետև դու ցույց ես տալի, որ սիրում ես Աստծո խոսքը, եւ նա Հիսուս Քրիստոսն է։ Նաև առատաձեռ նվերներ անելով, սա նույնպես ձեր ձեռքի տված գնում է Աստծո գառներն արածացնելու հետ, որտեղ Աստծո գառները ոչ միայն հոգևոր սննդի կարիք ունեն, այլև ֆիզիկական։ Եթե դու գիտես, որ նրանք կարիքի մեջ են, օգնիր նրանց։ Նրանց համար հաց տար, նրանց համար ջուր տար, ոչ միայն հոգևոր, այլև ֆիզիկական, բժշկության փող չունեն, դեղերի փող տուր, նրանց համար առողջության աղոթք կարա, ու նրանց առատաձեռն նվերներ տուր։ Նայեք, երբ որ ես միշտ եմ խոսում տալու մասին, մեր ժողովուրդը չունի այդ մենթալիտետը։ Մենք ասում ենք, հանկարծ լավիդ մասին չպատմես, հանկարծ մեկը աշկով չտա, չասես, որ դու հաջողություն ես, չասես, որ Աստված քեզ օրհնում է, որովհետև աշկով կտան։ Ու մենք չենք խոսում մեր օրհնությունների մասին։ Ավելին մենք չենք էլ կիսվում մեր օրհնությունները ոչ մեկ հետ, որ ոչ մեկ չիմանա մենք ունենք։ Բայց իրականում դա այդպես չի աշխատում հոգևոր դաշտում։ Երբ որ դու մենակ վերստում ես, դու վերածվում ես մեռյալ ծովի նման, որը շատ մեջը լիքը աղ ունի, իսկ աղ օրհնություն է։ Մենք գիտենք, չէ՞ որ աղը օրհնություն է, քրիստոնյաները աղն են ամբողջ աշխարհի, այսինքն օրհնությունն են ամբողջ աշխարհի։ Բայց այդ օրհնությունները սպանել ամեն կենթանական բան այդ ծովի մեջ։ Չկա ոչ բուսականություն, ոչ կենթանական աշխարհ։ Եթե դու մենակ վերստում ես, դու նման ես մեռյալ ծովի, որ չունի ոչ մի մուտք ու ելք։ Ճահիճի ես վերածվում, ճահիճի, որը հետագայում հոտում է եւ ոչ մեկին պետք չի, արդեն քո ունեցածը։ Բայց դու պիտի լինես ծովերի պես, որտեղ ջրերը լցվում են եւ որտեղից առուներ ու գետեր են սկիզբ առնում, որպեսզի անընդհատ շարժ լինի, որպեսզի քո մեջ կենթանական աշխարհ լինի, որպեսզի բուսականություն լինի, որ դու օրհնություն լինես, քո ունեցածդ օրհնություն լինի ոչ միայն քեզ համար, այլ մյուսների, ովքեր ասենք այդ ջրից ձուկ կբռնեն եւ այլն։ Դու պիտի լինես վերցնող եւ տվող։ Փողը օրհնությունը շարժ է, եւ շարժն է, որ քո ջուրը մաքուր է պահում ու չի վերածվում ճահիճի։ Ես էլի եմ ասել, սովորեք տալ, ոչ թե ձեր ունեցածի մնացորդը տալ, այլ ձերը կիսել։
Երբ որ Հիսուսը նայում էր ովքեր են բերում փող են տալիս, այնտեղ մարդիկ կան լիքը բան էին տալիս։ Բայց երբ որ եկավ մի մուրացկանքին երկու փոքր լումա դրեց, ասեց այս կին ամենաշատը տվեց, որտեվ նա իր ամբողջ ունեցածը տվեց։ Աստված չի ասում դու քո ամբողջ ունեցվածքը տուր, եթե ուզում ես փառք ասուն քեզ համար, ուրեմն դու այդպիսի հայրական սիրով լցված սիրտ ունես, որ դու ամբողջն ես տալիս։ Բայց դու կարող ես տալ կիսել քոնը, եւ Աստված կգնահատի դա եւ քեզ օրհնությունները քո կյանքում կակտիվացնի։ Մնացորդը չէ, ոչ էլ դժկամ սրտով մի տուր, այլ տուր ցանկությամբ, ուրախությամբ տուր։ Աստծո 10-րդ առաջինը տուր, Աստծոս մի գողացի։ Որտեղ որպեսզի կարողանաս օրհնությունները քո կյանքում ակտիվացնես։ Քո ամեն ինչի 10-րդը պատկանում է Աստծուն։ Քո ժամանակի, քո օրհնությունների, քո գումարների, ինչ որ դու անես 10-րդ Աստծուն պիտի տաս։ 24 ժամանակ ժամ ունես, գոնե 22.5 ժամ Աստծո հետ պիտի անցկացնես։ Հիմա կասես 2.5 ժամ, դա երկար ժամանակ է, չէ։ Դու Աստծո հետ կարող ես անցկացնել, երբ որ դու քշում ես, Աստծո հետ խոսես, երաժշտություն լսես, փառաբանես Աստծուն, դա էլ է ժամանակ Աստծուն նվիրած։ Աղոթի Աստվածաշունչ կարդա, ինչ որ մեկի հետ Աստծո մասին ես խոսում, դա նույնպես ուրեմն 10-րդ է վճարել Աստծուն։ Ինչքան շատ ծառայես, այնքան շատ օրհնվելու ես։ Ես այսօր շատ, ես ինքս ինձ տեղը, չգիտեմ ես ոնց է ստացվում, ամբողջ օրը ծառայում եմ։ Հիմա կասեք այդ ոնց։ Առավոտյան արտանում եմ, Աստվածաշունչ եմ կարդում, փառաբանություն եմ լսում, հետո գալիս եմ լայվերից եմ պատրաստվում, սա էլ է Աստծո խոսքի մեջ մնալ, ուսումնասիրել, դուրս գրել բոլոր այս խոսքերը, պատրաստվել, հետո գալիս եմ լայվն եմ տալիս, հետո գնում եմ իմ հոգևոր խմբի հետ, մենք ուրիշ գրքեր ենք կարդում, ուսումնասիրում ենք մի քանի ժամ։ Դրանից հետո ես սկսում եմ անհատական ծառայություններ, մարդիկ կա, որ ինձ զանգում են, ես իրանց հետ խոսում եմ, ես իրանց համար աղոթում եմ, Աստծո խոսք եմ ասում, եթե աշխատանքի եմ գնում, հաճախորդ ունեմ, իմ թեման միշտ Աստված է, եւ ինչքան մարդ է ծառավ Աստծո խոսքի, նույնիսկ չեք պատկերացնում, նույնիսկ այլ ազգերի մեջ։ Ամբողջ ժամանակ դու կարող ես Աստծո մասին խոսել։ Խոսում եմ դրանց մասին, հետո երեխաներիս հետ եմ խոսում Աստծո մասին, դրանց եմ գրքեր կարդում Աստծո մասին, հետո աղոթում եմ, հետո ֆիլմեր եմ նայում, կամ ինչ-որ բաներ, կամ քարոզներ եմ լսում, անընդհատ դու Աստծո խոսքի մեջ ես։ 2.5 ժամը դա շատ չնչին ժամանակ է, որ դու կարող ես տաս Աստծո համար։ Հələ սկսի հաշվել ու դու կտեսնես։ Եհովայի վկաների գիտություն ձեզ, էլի։ Ես вообще կարիք չունեմ ձեզ պատասխանելու, բայց պատասխանեմ։ Եհովանի վկաները ես համարում եմ աղանդ։ Ես նրանց չեմ ասում Եհովայի վկաները, ես նրանց ասում եմ ռասելական ուսմունքի հետևորդներ։ Այդքան ունեմ իրանց մասին ասելու։ Մնացածը թողում ձեր հայացողությանը։ Եթե Աստծո իմաստություն ունեք, այդքան բանը պետքա որ հասկանայիք։ Այսինքն մեզ խոսացածից արդեն պետքա որ հասկանայիք։ Այսինքն նշանակում դուք չունեք Աստծո իմաստությունը, Աստծոց խնդրեք որ ձեզ իմաստություն տա։ Так, դեղ ուրիշ ինչ կար, մի վարքյան նայեմ։ Ասացինք, 4-րդ կանոն։ Ուսումնասիրիր Աստծո խոսքը եւ կատարիր նրա պատվիրանները։ Հիմա դուք ուսումնասիրին չի նշանակում ուսումնասիրել Աստծո խոսքը, Սուրբ Հոգուն լսել։ Ուսումնասիրել Աստծո խոսքը չի նշանակում միայն գիրքը կարդալ։ Եթե դու Սուրբ Հոգու հետ ես, ինքը քեզ բացատրում է, դու ինչ կարդացիր։ Նա քեզ հայտնություն է տալի։ Դու հնարավոր է կարդես Աստծո խոսքը եւ հետո ինչ որ ուրիշ տեղից ինչ որ մի բան լսես, որ պատասխանը կտա քո հարցի, որ դու ուներ Աստվածաշնչից։ Կամ ինքը կարող է քեզ հետ խոսել, ասել դու գիտես որ ինչ կարդացիր։ Դու սա կարդացիր։ Սա է իրականում եղել։ Դու նույնիսկ կարող ես տեսնել այդ ամեն ինչը, ինչ որ կատարվում է։ Շատ հետաքրքիր է, երբ որ Աստված ինքն է քեզ առաջնորդում ինչպես կարդաս Աստծո գիրքը։ Հայտնությունները Աստված չի սահմանափակվում գրքի մեջ, ժողովուրդ ջան։ Ոնց որ եթե հեղինակը ինչ որ գիրք է գրում, դա ներկայացնում է հեղինակի ինչ որ մի կոնկրետ, ասենք, մաս, հա, իր մասին, հնարավոր է կենսագրական ունեն այնտեղ, հնարավոր է դու տեսնես իր մտածելակերպը եւ այլն, պատկերացում ունենաս հեղինակի մասին, բայց դա ամբողջությամբ չի կարող ներկայացնել քեզ հեղինակին։ Աստվածաշունչը ամբողջությամբ չի սահմանափակվում Աստծուն։ Աստված ավելին է, քան գիրքը։ Աստված ավելին է, քան արդեն գրված խոսքը, քան մարդկային փորձը Աստծո հետ, որ գրվել է Աստվածաշնչի մեջ։ Աստված ավելին է, քան դա։ Նա անսահմանափակ է, եւ նա կարող է քեզ ավելի մոտիկից իրեն ծանոթացնել, երբ որ դու լսես Սուրբ Հոգու ձայնը։ Դրա համար, երբ որ դու ընդամենը գիր ես վերցնում քո ձեռքը, միայն Աստվածաշունչ, նա սպանում է, Աստվածաշունչն ասում է, գիրը սպանում է, հոգին ապրեսնում։ Ինչու ասում գիրը սպանում, որովհետեւ եթե դու մենակ գրքով ես շարժվում, դու Աստծո խոսքը չես լսում, Աստծո Հոգուն չես լսում Սուրբ Հոգու, նա քեզ կսպանի, որովհետեւ նա ամբողջությամբ ցույց չի տալու Աստծո էությունը, որ ինքը կա։ Բայց երբ որ Սուրբ Հոգին քեզ մեջ է,
Ամեն մի տողի տակ ինքը քեզ կարող է մի ամբողջ քարոզ տա, թե այդ տողը ինչ է նշանակում իրականում։ Թե ինչպես դա քո կյանքի վրա կարող ես ուրեմն օգտագործել։ Կամ քո իրավիճակի վրա ինչ է դա քեզի ուսուցանում։ Արդեն անհատական դասընթաց է քեզ տալի, ոչ թե գրքային։ Դու արդեն սկսում ես անմիջապես հեղինակի հետ աշխատել, եւ նա քեզ լիքը բան է սովորացնում։ Ուրեմն ուսումնասիրիր Աստծո խոսքը։ Մարդիկ կան, որ ասում են, ես Աստվածաշունչ կարդալուց չեմ հասկանում։ Աղոթեք, նոր կարդացեք։ Սուրբ Հոգով մկրտվեք, նոր կարդացեք։ Սուրբ Հոգուն ձեր մեջ կանչեք, նոր կարդացեք ու սկսեք կարդալ։ Մեկն էլ այսօր գրել էր, ասում էր Աստվածաշունչ կարդալուց քնում եմ, ու ինքը զոհվածի կին է, եւ ես իրան պատասխանեցի, երբեմն Աստծո խոսքը ուսումնասիրելը եւ Աստծո հետ լինելը ընդհանրապես նշանակում է քնել եւ հանգստանալ, որովհետեւ քո մարմինը Աստծո տաճար է եւ Աստված գիտի քեզ ինչ է պետք։ Երբեմն նա կարող է քեզ պարզապես քնեցնել, որպեսզի դու հանգստանաս, որպեսզի դու ստրեսից դուրս գաս, վերականգնվես, որպեսզի կարողանաս իր խոսքը ամբողջությամբ հասկանաս եւ ունկնդրես։ Ուրեմն երբեմն մեկ քնելը օգտակար է, ժողովուրդ ջան։ Եթե ձեր քունը տանում է, ուրեմն դուք հանգստի կարիք ունեք։ Վստահեք Սուրբ Հոգուն, բայց աղոթեք։ Տեր ջան, եթե քեզանից է իմ քնելը, ուզում ես որ ես հանգստանամ, ինձ հանգիստ քուն տուր, որ ես շուտ վերականգնվեմ ու վերադառնամ Աստծո խոսքի ուսումնասիրությանը։ Իսկ եթե քեզանից չէ այս քնելը, արթուն միտք տուր ինձ եւ ինձանից ամեն արգել իմ ճանապարհից վերացրու, որպես ես քո խոսքը կարդալուց արթուն լինեմ եւ իմաստություն ունենամ ու հայտնություններ ունենամ ու հասկանամ այդ խոսքը։ Դուք միշտ Աստծո հետ եղեք։ Ոչ մի րոպե իրան զատ մի եղեք։ Մարդիկ կան, որ ասում են, ես միայն 8 ժամ աղոթում եմ։ Նշանակում է դու ընդամենը 8 ժամ ես Աստծո հետ։ Աստծո հետ դու պիտի լես 24 ժամ, նույնիսկ քնած ժամանակ։ Այնպես որ երկարություն, բարակությունից չի, աղոթքի բառերի շատությունից ու գեղեցիկ բառերից չի Աստծո հետ մոտիկ լինելու։ Կամ մի նախադասություն ասես, բայց ամբողջ ընթացքում Աստծո հետ լինես։ 24 ժամ դու ուրիշներին ծառայես, ընդամենը 5 րոպե ունենաս աղոթելու համար։ Դու Աստծո հետ ես։ Դու նրա հետ ես։ Նա քո միջոցով գործում է, նա քո միջոցով խոսում է, քեզ լսում է, քեզ սովորեցնում է։ Աղոթքը շատ կարևոր է։ Ինձ սխալ չհասկանաք։ Աղոթքով դուք զորանում եք, աղոթքով նա քեզ զորացնում է, քեզ բարձրացնում է, քեզ ուշ հարթակներ է բացում ծառայության։ Բայց եթե դու արդեն ծառայում ես եւ 5 րոպե ես աղոթում, մի մտածի, որ դու մեղք ես գործում, որովհետեւ դու արդեն Աստծո հետ ես։ Դու ամեն պահ ես նրա հետ։ Так Եվ կատարիր Աստծո պատվիրանները։ Ինչու համար պիտի կատարես Աստծո պատվիրանները, որովհետև դրանք քեզ համար լավ են։ Դա քո համար է գրված, որ դու հեռու մնաս որոգայթներից, որ դու հեռու մնաս, ուրեմն տարբեր տեսակ ծուղակներից, որի համար կընկնես մեջը, եթե Աստծո հետ չքայլես։ Ուրեմն շատ կարևոր է, որ դու կատարես Աստծո պատվիրանները։ Դրանք քո համար վատ չեն։ Քեզ չի դրե Աստված սահմանափակ է, որտեվ ինքը վատ Աստված է։ Ինքը լավ Աստված է, լավ հայր է, լավ ծնող է։ Դրա համար ուզում է քեզ հեռու պահի դժբախտություններից, որը քեզ համար ճակատագրական կարա լինի, ոչ միայն ֆիզիկական դաշտում, այլև հոգևոր, որտեղ ինքը ավելին է տեսնում, քան այս ֆիզիկական մի փոքր կյանքը, որ մեզ տրված է, որպես փորձադաշտ։ Դու հավիտենականության համար ես ստեղծված։ Քո մեջ ամեն ինչ ժամանակավորը բացի քո հոգուց։ Գիտես ինչու։ Որտեվ դա Աստծո շունչն է, իսկ նա սահմանափակ չի, նա հավիտենական Աստված է։ Ուստի նրա շունչը չի կարա մեռնի, քո հոգին չի մեռնում։ Եվ ուրեմն քո հոգին հավիտենական է, այս կյանքն է սահմանափակ։ Մի քո կյանքդ հոգիդ կործանի, այս կյանքի վայելքների համար։ Չարժե դա։ Դա հավասար է ոնց որ մի փութ պարան, ծեր այսքանը կարմիր։ Այս կարմիրի համար դու նա կորցնես, կամ նրա օրհնությունները չվայելես հակառակը նրա անեծքի տակ մտնես։ Չարժես պուճուր կարմիրը, սահմանափակ կյանքը։ Չարժեն ոչ աշխարհի հաճույքները, ոչ բրենդները, ոչ պլաստիկ օպերացիաները, ոչ ընկերների փոխանակման քանակը կամ ընկերուհիների փոխանակման քանակը, ոչ այդ հպարտությունը, ոչ այդ փողը, ոչ այդ փառքը, ոչինչ չարժե, որտեղ շատ սահմանափակ է։ Հետոն է կարևոր, որտեղ քո հոգին է փառատևական, հավիտենական։ Ուրեմն պատրաստվիր հավիտենականության համար, սա դրա համար է քեզ այս կյանքը տրված։ Ճիշտ որոշումներ կատարիր, ճիշտ որոշումներ կայացրու, իմաստությամբ քայլիր, Աստծո ձեռքը բռնած քայլիր, վերջդ լավ լինի, վերջդ։ Ապաշխարի, մեղքերի թողություն խնդրի, Աստծո խոսքը ուսումնասիրի, Աստծո պատվիրանները կատարի, որ չսայթակես։ Պատվիրանները ոնց որ լավ ծնողները որ ասում են, տոկա դզ մատդ ընդեղ չդնես։ Նույնն էլ Աստված է։ Քեզ ասում է չանես այս բանը։ Ամբարո կանանց մոտ մի գնա որդիս, որովհետև նրանց լեզուն քաղցր է ասում է, բայց հետևանքն է դառը։
Ու այսօր լիքը տղամարդիկ կան փաստացի վկա լինեն դրան, ինչպես նաև կանայք։ Բացառություն չկա տեղ, որ իրանք քաղցրությամբ խապնվելով կործանվում է իրանց ընտանիքը, կորստում են իրանց երեխաներին, ինձ կանանց, կոտրվում է նրանց ճակատագրերը, անեց կա դառնում այդ քաղցրությունը քո հետագա ընթացքի վրա։ Աստված ասում է, որտիս հեռու մնա տենց բաներից։ Քո համար է ասում, որ դու հեռու մնաս այդ ամեն ինչից։ Լավ ծնողի պես, որ ասում է, այս տեսա, հա գնա խաղա հայաթը, բայց տեսադաշտից մեջ մնա, որ ես քեզ տեսնեմ։ Ասել եք չէ ձեր երեխեքին, հա գնա խաղա, բայց հանկարծ փողոց դուրս չգաս, ավտոն կխփի։ Մնա իմ տեսադաշտում, որ քեզ տեսնեմ, որտեվ եթե ինքը քո տեսադաշտից դուրս եկավ, քո երեխան, ինքը ահավոր փորձանքների մեջ կարան գնի։ Ես չեք պատկերացնի այդ ինչ սարսափ է, ես ապրել եմ այդ սարսափը։ Իմ մեծ աղջիկս 3 տարեկան էր, պուճուրիկ ու չարաճճի, մեծ աղջիկս մի քիչ չարաճճի էր, ես էլ շատ եմ տանջվի, այսպես ասած։ Ուրեմն խանութ են գնացել, փոքր բութիկ է, մեծ խանութ էլ չի, ոնց պուճուր տեղ է։ Ուտեղ ինքը սենց վազվզում է, շորերի տակը պահկվում է, ծիկումիկա անում, ես իր հետ խաղում եմ, բայց ասում եմ ստեղ մնա, ես քեզ տենամ, հա ստեղ մնա, ես քեզ տենամ, ու տենց ասում եմ։ Մի վարքյան, հորքրուս եկավացից էլ նա ինձ սիրուն վզնոց, հա, շրջվեցի նայեցի, ասի, հա, շատ լավն է, քարերը նայ, շուրը կա, երեխես չկա։ Մի անգամից նայում եմ, լիլի կանչում եմ, շորերի տակ եմ նայում եմ, լիլիս չկա, այ քեզ բան։ Ու նոր հասկացա, որ ինքը կարող է կորել է, կամ իրան բան են արել, ես մի անգամից գոռացի, հորքրուս մի անգամից գոռաց, մի պանիկա եկավ իմ վրա, մի վախ ու սարսափ եկավ իմ վրա, չեք պատկերացնի։ Որպես ծնող դուք պատկերացնում եք Աստված ինչ է ապրում ձեր համար։ Այդ կանոնները գրած է ձեր համար, որ դուք ապահով լինեք։ Այդ պատվիրանները ձեր համար է գրած։ Ու փակեցին դռները, սկսեցին ման գալ հանդերձարաններով, բանով ու հասկացանք, որ երեխան խանութում չի։ Ու ես հենց չեք պատկերացնի, ես հիստերիկացած դուրս թռա խանութից, այդ դռներին խփելով, այդ շուշեքը ջարդելով, որ դուրս գամ, որտեղ դռները փակել էին խանութից, որ ոչ մեկ երեխուն չհաներ խանութից։ Դուրս եկա, միջանցք ու չգիտեմ ուր գնամ, որ կողմը գնացած կլինի մեր երեխան, ու տեսնում եմ մի հատ հայ աղջիկ իր ձեռքը բռնած գալիս է։ Ու ես ոնց եմ լացում, ոնց եմ գոռում, սաղ մոլը հավաքվել է գլխիս, իմ հիստերիան է նայում, ես մի հիստերիկ գաստրոլ եմ տալիս այդտեղ, որտեղ այդ բանը քեզ համար հետաքրքիր չի ոչ մի բան, երեխետ է հետաքրքիր, չէ՞։ Եվ ու տենց այնտեղ ես լացում եմ, գոռում եմ, ուր էիր գնացել, փաթաթվում եմ, միաժամանակ համոզում եմ, պաչեմ, համոզում եմ մի հատ ոռիկին տամ, որ ինքը գնացել է եւ այլն, ու այդ աղջիկը ասում է գնացել է տոնածառը նայեի։ Երեխես խելքը բրթել է, որ ինքը պիտի գնա տոնածառը նայի, որ ճանապարհին տեսել էր այդ խանութի ճանապարհին։ Պատկերացնեք, եթե իրան ասենք չհանդիպեր, պատկերացնեք, եթե իրան հայ աղջիկը չհանդիպեր, ուրիշ ինչ որ մեկը հանդիպեր, ու իմ երեխուս գողանար։ Ժողովուրդ ջան, երբ որ դուք ձեր ծնողի տեսադաշտից դուրս եք գալի, ձեզ այդ լիքը փորձանք կարա լինի։ Լիքը, որտեղ մենք ապրում ենք մեղավոր, կոտրված, անիծված աշխարհում։ Նույնն է ձեր ծնողն է, Հայր Աստվածը ձեզ տվել այդ պատվիրանները, որ դուք ապահով լինեք, որ դուք իր տեսադաշտում լինեք։ Որպես ինքը ձեզ կարողանա պաշտպանի, որպեսզի ձեզ կարողանա ուրեմն օրհնի։ Դրա համար այս պատվիրանները տրված են ձեզ համար, որ կատարեք։ Ուրեմն, եթե ուզում ես օրհնություն արձակես քո կյանքում, ուսումնասիրի Աստծո խոսքը եւ կատարի Աստծո պատվիրանները։ Խնդրիր Աստծո օրհնությունը, պարզապես խնդրիր։ Լիքը մարդ կա ասում է, ես օրհնված չեմ, բայց երբեք չի աղոթե, որ Աստված ջան ինձ օրհնի։ Ախր ինձ օրհնի, Աստված սպասում է, որ դու աղոթես, ինքը դա քո կյանքում ակտիվացնի։ Աստված ուզում է, որ դու ինքդ քո օրհնությունների մեջ գործակից լինես։ Ուզում է ինքը քո հետ partnership-ի մեջ լինի, որ դու ասես ինքը արձակի։ Ուրեմն դու պիտի աղոթես ընդամենը եւ խնդրես։ Մենք տեսնում ենք, որ Հակոբը ուրեմն խնդրեց դա Աստվածաշնչից, ասում չեմ թողի գնաս մինչև չորնես ինձ։ Հիշում եք այդ պահը, երբ որ Հակոբը մենամարտում Աստծո հետ։ Ու ասում է, ինձ օրհնի նոր գնա։ Խնդրում է Աստծո, որ իրան օրհնի։ Եվ նաև Գաբեսը, որ ասում է Տեր, իմ անունս նշանակում է, որ ցավ, բայց ես ուզում եմ օրհնություն լինեմ բոլորի կյանքում։ Ընթարցակի իմ տարածքները։ Խնդրում է Աստծուն եւ Աստված ընթարցակում է իր տարածքները։ Աստվածաշունչը ասում է եւ նա օրհնվեց եւ նրա տարածքները ընթարցակվեց։ Ընդհանրապես խնդրի։ Ակտիվացնես օրհնությունները քո կյանքում։ Խնդրի։ Հրճակումներ արա։ Աստվածաշունչի մեջ գիտեք ինչքան հրճակումներ կա։ Ինչքան շատ հրճակումներ, ախր ինչեր կարաք դուք ասեք։ Մի հատ սպասեք, ես մոռացել եմ բերեմ։ Ես մի հատ ուզում եմ ձեր համար այդ հրճակումներից մի երկուսը բերեմ կարդամ։
Օրինակի համար այսպեսի մի օրհնություն էր, կարող եք այսպես խնդրել. Արթուր լինենք եւ հավատքի մեջ ամուր կանգնենք, լինենք քաջ, լինենք ուժեղ, թող այն ամենը ինչ անում ենք, անենք սիրով։ Ես աղոթում եմ, որ Աստված օծի ինձ, որպեսզի իմ կյանքում առաքինություն լինի, ոչ միայն իմ ձեռքերում, այլև իմ հագուստիս մեջ, որպեսզի ուր էլ որ գնամ ու հանդիպեմ հիվանդներին, նրանք բժշկվեն, եւ դիպչեմ նրանց։ Ես հավատում եմ, որ հրաշքները կհոսեն իմ կյանքում Հիսուսի անունով։ Շատ հասարակ աղոթք է, բայց տեսեք ինչ ասում։ Ու պատկերացնեք այս օրհնությունը եթե ակտիվանա ձեր կյանքի մեջ, քանի հոգի կբժշկվեն։ Մենակ նրա համար, որ դուք աղոթել եք եւ դարձել եք Աստծո ձեռքերի մեջ անոթ այդ օրհնությունը ակտիվացվելու։ Ժողովուրդն աղաղակում է քեզ Տեր, օծիր ինձ այնպես, ինչպես դու օծեցիր Բենյամինին։ Ինձ ուղարկիր այն երկիր, որպեսզի քո ժողովրդի հոգևոր հրամանատար դառնամ, գեներալ դառնամ քո ժողովրդի համար։ Ես իմ աղոթքն է դեպ։ Ես դա ասել եմ, աղոթել եմ, որ սա ակտիվացել եմ կյանքում, որպեսզի նրանք փրկվեն թշնամուց։ Ես կբարձրանամ եւ կմաքրվեմ, ինձ պարուրիր Սուրբ Հոգի, ես կոծվեմ եւ երկրպարգեմ քո տանը, կենաց հաց կուտեմ այն սեղանից, որ դրել ես իմ առջև։ Այս բոլորը երկրորդ Սամվելի բանի, երկրորդ թագավորած 12:20 խոսքն է, հրճակի քո կյանքի մեջ։ Ես իմ բեռը կհանեմ իմ ուսից, իմ լուծը կհանեմ իմ վզից եւ կոչնչացնեմ, քանի որ իմ կյանքում օծություն կա։ Եսայի 10:27 խոսքն է։ Ճիշտ այնպես ինչպես Տերը օծություն տվեց Ահարոնին, որովհետև կամեցավ, որ ինձ նույնպես տվել է ծառայության հատուկ պարգև, օգտագործելու համար, որ Աստծո կարգադրությունը կլինի եւ իմ երեխաներինը հավիտյան։ Թվոց 18:8 խոսքն է։ Տեսնեք ինչքան հրճակումներ կա Աստվածաշնչի մեջ։ Ես ես համար կդնեմ սա ամեն օր ձեր երեխաների, օրինակ երեխաների համար կարդամ միած։ Սպասեք։ Ես տեսեք, սա գրածուն եմ, ես իմիջիալոց իմ դասի ընթացքում եմ ես ասել ծոմապահության ժամանակ։ Ու ես երկրորդը դեռ չեմ շարունակել այդ դասի։ Ծոմապահության երկրորդ հրճակումները բանը եւ այլն, դա էլ եմ ես անելու։ Գրվեք այդ դասին, ուշադիր եղեք իմեջին։ Եկեք ու այս ամեն ինչ այնտեղ տրվում է։ Ես այս ամեն ինչը կդնեմ նաեւ իմեջերում, դուք կարող եք այնտեղ տեսնել, կամ այն գրուպում դիր նպատակ եւ իրագործել այն այնտեղ կդնեմ։ Իմ երեխաները ստանում են Աստծո իմաստությունը եւ Տիրոջ ակնածանքը, եւ թող դրանք լինեն իրենց կյանքի մի մասը։ Նայեք ոնց է կորնում ձեր երեխաներին։ Հրճակումներ արեք։ Օրինակ Առակաց 4:11 խոսքը. Տեր իմ երեխաներին սովորեցրու իմաստության ճանապարհը եւ առաջնորդիր նրանց ուղիղ ճանապարհներում։ Թող իմաստությունը շատացվի իմ երեխաների օրերը եւ ավելացնի տարիներ նրանց կյանքին։ Առակաց 9:11-ի խոսքն է։ Իմ երեխաները իրենց հույսը չեն դնում մարդկային իմաստության վրա, այլ Աստծո զորության վրա։ 1 Կորինթացիներ 2:5 խոսքն է։ Տեսնեք ինչքան օրհնություններ կա Աստվածաշնչի մեջ։ Վերցրեք եւ հրճակեք ձեր կյանքի վրա։ Դժվար չի, չէ՞։ Գրեք թղթի վրա 10 րոպե չի տևելու, կարդացեք բարձր։ Իշխանությամբ կարդացեք, ձայն իշխանությունը մեծ կապ ունի, ինչպես ես դա ակտիվացնում քո կյանքի մեջ։ Էսի հրճակի քո վրա, քո երեխաների վրա, քո երկրի համար։ Ես երկրի համար ինչքան հրճակումներ դրի, հիշում եք, լիքը մարդիկ պրինտ են արի, դեպ ինձ ցույց են տալի, ու ամեն օր աղոթում են դրանցով։ Աղոթիր քո երկրի համար, ապահովության համար։ Քո իմաստությունը կփրկի իմ երեխաների չար մարդկանցից եւ անբարոյական կանանցից եւ տղամարդկանցից։ Առակաց 2:12 ու 16 խոսքերը։ Տեսնեք ինչ լավ խոսքեր են։ Ես խոնարհվում ու խնդրում եմ քո բարեհաճությունը իմ երեխաների նկատմամբ։ Նրանք քո բարեհաճության կարիքն են իրենց կյանքի բոլոր բնագավառներում։ Բոլոր բնագավառներում։ Նայեք ինչ մեծ օրհնություն եք դուք տալի ձեր երեխաներին։ Իրանց կարիերայի մեջ, իրանց կրթության մեջ, իրանց ամուսնության մեջ, իրանց առողջության մեջ, իրանց հոգևոր կյանքում։ Սա այդ բնագավառներում Աստծո բարեհաճությունն ես ուզում քո երեխաների համար։ Ու դու պատկերացնես, если եթե մի ամբողջ տարի ամեն օր կարդաս, ինչ է ակտիվացվելու քո երեխաների կյանքի մեջ։ Ինքդ ես զարմանալու դրա հետևանքներից։ Ինչպես ակտիվացես օրհնությունները քո ու քո երեխաների կյանքի մեջ։ Հրճակումներ արա։ Աստծո խնդրի Աստծուց այդ բոլոր օրհնությունները եւ նա քեզ կտա։ Աստված ուզում է, որ քեզ օրհնի, բայց օրհնությունը ոչ բոլորին է տրվում։ Այդ դու պետքա որակավորում ունենաս։ Դու պետքա ինքդ քեզ մաքրես քեզի ու լինես սուրբի պես։ Աստված օրհնությունները տալիս է իր ուխտի համաձայն։ Երբ որ դու Հիսուսին ընտրում ես, որ լինի քո Տեր ու Փրկիչը, օրհնությունները քո կյանք են սկսում գալ Սուրբ Հոգու միջոցով։ Երբ որ Սուրբ Հոգին գալիս է քո մեջ, սկսում են օրհնությունները քո կյանքում ակտիվանալ։ Նորից եմ ասում, դու միջև էտել, շատ աթեիստներ բաներ ունեն օրհնություններ, բայց դա Աստծուց չի, եւ դա ժամանակավոր է, եւ կործանում է տանում։ Եթե դու իրական օրհնություններն ես ուզում, ուխտի մեջ պիտի լինես Աստծո հետ, Քրիստոսին քո Տեր ու Փրկիչ հռչակելով։ Այսպես է ակտիվացնում։ Նա տալիս է իր ուխտի համաձայն, որ ինքը ուզում է բոլորին օրհնի, բայց ոչ բոլորն են օրհնվելու։
Կարևոր է, նա ուզում է բոլորին փրկի, բայց ոչ բոլորն են փրկվելու։ Կարևոր է ինտերվյուն կանցնես թե չէ, ու ես դες տալիս եմ քայլերը ոնց անցնենք այդ ինտերվյուն։ Հռոմեացիներ 1:7-ի մեջ կարդում ենք. Ձեզ բոլորիդ, որ հռոմում եք, Աստծու սիրելիներդ, սուրբ կոչվածներդ, ուշադիր, շտոր ձեզ եւ խաղաղություն Աստծուց, մեր հորից եւ Տեր Հիսուս Քրիստոսից։ Շնոր եւ խաղաղություն, այսինքն օրհնություններ ձեզ, որ Աստծո սիրելիներ եք եւ նրա սուրբ կոչվածները։ Հիմա կասեք ո՞նց ենք մենք սուրբ։ Սուրբ նշանակում է սրբված կամ սրբվելու process-ի մեջ, չի նշանակում կատարյալ։ Ուշադիր եղեք, ոչ մեկ կատարյալ չի, ոչ մեկ կատարյալ չի, չի էլ կարա լինի։ Որտեւ դու ապրում ես անիծված աշխարհի վրա, որտեղ ամեն ինչն անիծված։ Բնությունը, կենդանական աշխարհը, հողը, նաեւ մարդը։ Դու մարմնի մեջ ես, որ արդեն անիծված է։ Դու չես կարող կատարյալ լինես, բայց դու գիտես ճանապարհը, ինչպես սրբվես։ Դու կարաս անընդհատ ներողություն խնդրես քո մեղքերի համար եւ սրբվես անընդհատ։ Եվ Աստծո մեջ լինես։ Եվ Աստծուն թույլ տաս, որ քեզ աշխատի ու քեզ սրբելով, մաքրելով բարձացնի սրբերի կյանքին, քրիստոնյա կյանքի մեջ, քեզ բարձացնի։ Կատարյալ սուրբ լինել չի նշանակում կատարյալ լինել։ Ոչ մեկ կատարյալ չի։ Ոչ կաթողիկոսները, ոչ 1000 տարվա հավատացյալները, ոչ հովիվները, ոչ քարոզիչները, ոչ էլ ես։ Մենք բոլորս անկատար մարդիկ ենք, կատարյալ միայն Աստված է։ Դրա համար սրբվի, սուրբ եղի, սրբվելու process-ի մեջ եղի, որտեղ այդտեղ է ակտիվանում օրհնությունները քո կյանքում։ Երբ որ դու Աստծո ճանապարհներով ես քայլում։ Այսքանը, երբ շատ երկարեց վիդեոս, մնացածը մանրամասնի շատ մեծ թեմա է։ Ամեն մեկի համար կարաս մի եկա գիծ գրես։ Այնքան շատ են քայլերը։ Բայց թող Աստծո Սուրբ Հոգին ձեզ առաջնորդի, այն բացերը, որ մնաց, ինքը լցնի, ինքը տեղավորի, ինքը ձեզ բարձրացնի, ինքը ձեզ բացատրի։ Եվ ձեր կյանքի մեջ ձեր հարցերի պատասխանները տա, ձեր աղոթքները ձեզ թելադրի, ինչ պիտի խնդրեք, ինչ օրհնություններ կխնդրեք, որ ձեզ պետք է, որ դուք նույնիսկ չգիտեք, աղոթեք Աստծուն, Տեր Աստված, ինձ ինչ է պետք, դա տուր ինձ։ Ինչ օրհնություն ունես ինձ համար, դա ակտիվացրում կյանքում։ Թող ոչ թե իմ կամքը լինել քոնը լինի, որովհետև քո կամքը ավելի լավն է, քան իմը։ Աղոթիր եւ տուր Աստծուն, հրճակումներ արա քո եւ երեխաներիդ համար, երկրիդ համար, ծնողներիդ համար, եղբայրքույրերիդ համար, ընկերներիդ համար, քեզ շրջապատի Աստվածավախ մարդկանցով, շրջապատ ձեռք բեր քեզ, որոնք Աստծուն հետևում են այդ մարդիկ, ովքեր Աստծուն փնտրում են այնպես ինչպես դու, որտեվ ինչքան շատ Աստված տեսնի ծարավ կա, այնքան շատ է գալու, այնքան շատ է ձեր ծարավը հագեցնելու, ձեզ այնքան շատ ջուր է տալու, իսկ այդ նշանակում է դուք շատ եք օրհնվելու, օրհնություններով հրաշքներ եք տեսնելու ձեր կյանքի մեջ։ Փնտրեք դա ձեր կյանքի մեջ։ Սա թող լինի ձեր օրհնությունը այս տարվա մեջ։ Հուսով եմ կարողացա ձեզ օգնեմ։ Շնորհակալություն, որ լսեցիք ինձ։ Ինչ որ դուք կարծում եք սխալ է, թող Աստված ձեզ բացատրի, կամ Աստված ինձ բացատրի եւ ինձ ուղղի, եթե ես սխալ եմ կարծում։ Իսկ եթե կարծում եք ճիշտ եմ ասում, ուրեմն այս սկզբունքները ձեր կյանքի մեջ օգտագործեք։ Մեղքերի թողություն խնդրեք, Աստծո օրհնությունները խնդրեք, ուխտի մեջ մտեք Հիսուս Քրիստոսի հետ, որպես նա ընդունել որպես ձեզ Տեր ու Փրկիչ, Սուրբ Հոգուն հրավիրեք ձեր կյանքի մեջ, դարձեք Սուրբ Հոգու տաճար, սրբեք ձեր մարմինները, ճիշտ որոշումներ կայացրեք, լույսի թագավորություն ընտրեք, խավարի թագավորության փոխարեն, ու դուք կտեսնեք, թե ինչպես է փոխվելու ձեր կյանքը։ Հնարավոր է փող չունենաք, ասում եմ հնարավոր է, որտեվ Աստված ուզում է նաև օրհնել զավակներին ոսկիով։ Ոսկին արծաթը ադամանդները չի պատկանում սատանային, այն բոլորը պատկանում է Աստծուն եւ Աստծո զավակների համար է։ Այնպես որ ես չեմ բացառում նաև կարող եք դրամական շտորներ ձեր կյանքում լինեն, օրհնություններ, տուն եւ այլն, բայց այն ինչ որ Աստված կարա ձեզ օրհնի, ոչ մի գումար երբեք ձեզ չի կարա տա։ Փնտրեք Աստծո բարեհաճությունը, այլ ոչ թե գումար։ Այսքանը հաջողություն ձեզ։ Կհանդիպենք հաջորդ թիվ, շաբաթ, չորեքշաբթի։ Պակա-պակա։